զանգվածային անկարգություններ հրահրելու հոդվածով, հա, քննչական կոմիտեն Չեմ ընդունել մեղադրանքը։ Ահա, բացակայելու արգելք է Այո, կիրառել են ձեր նկատմամբ։ Մտավախություն չունե՞ք, որ այդուհանդերձ ձեզ կտանեն կալանքի 2 ամսով։ Այս հոկտեմբերի 20-ից հետո անդադար, երբ լրատվությունը ինձանից վերցնում է նյութեր, նույն հարցը հղում է, ես նույն պատասխանը նորից կտամ։ Ամեն ինչ կարող է լինել, մենք ոչ մի բան չենք բացառում, բայց դրան էլ հակազդում ենք եւ պայքարում ենք։ Մենք հետ չենք կայնի մեր պայքարից։ Այդ ես նաև կարող եմ ավելացնել, որ դա հիմա կառավարման ճգնաժամ չկա, բայց դա ուղիղ կառավարման ճգնաժամի է տալ։ Եթե այդպիսի քայլի գնա իշխանությունը, ապա դա ուղիղ կառավարման ճգնաժամի կտանի Գյումրին եւ կոլապսի կենթարկվի։ Պարոն Առաքելյան, Վարդան Ղուկասյանը դատարանում ասում է, այդ 2007 թվականից մահացուց հետո իմ եւ իմ ընտանիքի նկատմամբ բռնություններ են եղել։ Այս պահին տիկին Փոստանջյանը էլ բարձրաձայնեց ընտանիքին, այդ տարածքում, որտեղ բնակվում են, ներքին եւ արտաքին դիտում անելու հետ կապված։ Ասեմ, ճիշտն ասած, երևի տիկին Փոստանջյանը նկատի ուներ խուզարկությունը, այդ օրը խուզարկությունը միաժամանակ է տեղի ունեցել, ես չեմ կարողացել, մեր տանը եւ պարոն Ղուկասյանից տանը խուզարկությունը միաժամանակ է տեղի ունեցել, չեմ կարողացել ներկա գտնվել կամ տեղյակ լինել, դրա համար այդ հարցին չեմ կարող։ Չէ, իմ հեռախոսն էին առգրավել։ Եվ պարոն Առաքելյան, նախորդող կիրակին կամ դրան մեկ այլ նախորդող կիրակին, այո, իշխանությունը 7 վերք եկեղեցում էր, որտեղ տեսանք, հա, ինչ տեղի ունեցավ, հսկայական ոստիկանական ուժեր էին կենտրոնացվել, այսպես կաթողիկոսին, հա, հավատարիմ հավատացյալ մարդիկ իրանում էին եկեղեցում վանկարկում, երբ քահանան չէր, զեղչում էր կաթողիկոսի անունը։ Գյումրիում տեղի ունեցած պատկերը ինչպես կբնորոշեք, ինչ էր ձեզ համար այդ ամենը։ Դե ես ասեմ, դա մեկնաբանություն չունեմ, մեկնաբանություն չունեմ այն բանով, որ հոգևորականները տվել են այդ մեկնաբանությունները, միանշանակ մեր Շիրակի թեմի հոգևորականները, համակարծիք եմ իրանց հետ, այդ ամեն ինչի հետ եւ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ միշտ կաթողիկոսի, սրբազանի եւ այդ ամեն ինչը, ինչ ծիսակատարություն կատարվել է, հնչեցվել է եւ ընդունել է եղել։ Ես կարծում եմ, որ մեր հայ առաքելական եկեղեցու հանդեպ այդ հետապնդումները պետք է դադարեցվի։ Դա լավ տեղ չի տալիս։ Իսկ դուք այդ օրը որտեղ էիք։ Ես Ամենափրկիչ եկեղեցում էի, մասնակցում էի Սուրբ Պատարագին։ Վերջին օրերին քննարկում է նաև Գյումրու տոնածառի շուրջ, չի դադրում, քննարկում ասել եմ, նաև ասում են, որ վթարային է, չգիտեմ։ Նիստի ժամանակ ասել եմ, սյուրպրիզ է լինելու։ Շատ գեղեցիկ տոնածառ է լինելու, այդ որ նշում ենք նախընտրություն չկա այդպիսի բան, պարզապես այս տոնածառը ավելի բարձր է, ավելի գեղեցիկ է լինելու եւ ասում եմ, ինքը բնական ճյուղերով է։ Ինչքան եք նախատեսել։ 22 միլիոն դրամ զարդարանքի համար։ Մի վայրկյան, այսինքն հավաքական նիստին ուրիշ բան եք Պարոն Առաքելյան, շարվում էր, որ 22 միլիոն հատկացվել է վերանորոգման համար։ Դուք այդքան հատկացրի՞լ եք վերանորոգման։ Չէ, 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 այդքան։ Վերանորոգման ծախսերն ինչքան են եղել եւ այդ 22 միլիոնից Այսինքն մոնտաժում, ապամոնտաժում առանձին գումար է, այդ ըստ երևույթին այս քանի օրս բարերարին իր կողմից է տալու այդ գումարը, 22, կասենք, 22 միլիոն դրամը հատկացվելու է նոր զարդարանքների, դեկորների, փողոցների զարդարանքների համար։ Միայն դրա գումարն է։ Վերանորոգումն էլ կազմել է 671 հազար, որը փոխանցվել է արդեն։ Ո՞վ է բարերարը, ով Կասեմ, ֆինանսավորելու է։ Կգա օրը կասեմ։ Հիմա չեմ ասի, չեմ ասի, թող լինի դա Պատգամավոր սյուրպրիզ։ Կարեն Սարուխանյանը հեգնում էր, ասում էր այդ տոնածառի Չեմ ճանաչում, չգիտեմ ով է։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում, ես չեմ ճանաչում, չէ, այդպիսի մարդկանց չեմ ճանաչում։ Պարոն Առաքելյան, դուք Դե մենք ճանաչված մարդիկ ենք, դրա համար էլ ճանաչում են, իրանց չեմ ճանաչում։ Պարոն Առաքելյան, մտավախություն չունեք, որ մինչև 2026 թվականի ընտրությունները համապետական Գյումրու այս պահին ընդդիմադիր խմբակցությունը կփորձի այնպես անել, որ իրենց կողմից լինի քաղաքապետը, որպեսզի նաև իրենք կարողանան համապետական ընտրություններում ձայներ տանել։ Չեմ հասկանում, Մենք հիմա ընդդիմությունն է կառավարում։ Նկատի ունեմ, դուք հիմա քաղաքային իշխանություն եք, ընդդիմություն քաղաքացիական պայմանագիրն է, այսինքն հասնեն նրան, որ այո, համապետական ընտրությունները մինչև իրենց թեկնածուն կամ իրենց Այսպես ասեմ, կոնկրետ մեր քաղաքական ուժը, կոմունիստական կուսակցությունը միանշանակ ինչ սցենարներով որ նայեն, ընդդիմության դաշտում է գտնվում եւ գտնվելու է։ Հարցս լրիվ այլ է, պարոն Առաքելյան։ Այսինքն մենք ՀՊ-ին ձայն չենք տալու։ Դուք ՀՊ-ին ձայն չեք տալու, բայց կարող են կոլապսի առաջ կանգնեցնել կամ կարող են մարդ նոր ասեցի, եթե այդպիսի քայլերի գնան եւ ինձ կալանավորեն, կխորացնեն ճգնաժամ։ Հիմա կառավարական ճգնաժամ գոյություն չունի։ Եթե դրանք այդ ժամանակ արդեն ինձ թվում է Գյումրեցին եւ ամբողջ Շիրակի մարզը իրեն բնորոշ վարքագծով 26 թվականի ընտրություններին պատասխանը կտա։